հետո վերադառնանք։ Ամեն դեպքում ճիշտ լինի խափանամիջոցի հարցը քննարկենք, դե մենք առաջ ենք գնում մնացածը շարունակենք։ Այդ դեպքում դատարանը Քրեական դատավարության օրենսգրքի 211-ի հոդվածի երկրորդ մասում սահմանված կարգով անցնում է Քրեական դատավարության օրենսգրքի 216-րդ հոդվածով սահմանված կարգով մեղադրանքի մեղադրյալի նկատմամբ կիրառված խափանամիջոցի հարցի քննարկմանը։ Պարոն Ավագյան, խնդրեմ նշել մեղադրյալի նկատմամբ։ Ներողություն խնդրում, ես հարցի քննարկումը պաշտպանական կողմը միջնորդությամբ ուզում հանդես գալ, տեսեք, քանի որ պաշտպանական կողմը պետք է ներկայացնի առնչութային առողջական խնդիրների վերաբերյալ փաստաթղթերը, միջնորդում են այս հարցի քննարկումը դրանք տեղի ունենա, այնուհետ անցնեմ դատական դատականության։ Կողմերի դիրքորոշումը։ Համաձայն եմ հաշվի առնելով նաև, որ պարոն Քոչարյանը ինքն է դրա մասին փաստացի հայտարարեց, որ առողջության նկատմամբ հարցերը չի ուզի դառնալ հրապարակային։ Իրավ, միայն Արամ Քոչարյանի մասով, թե ընդհանրապես խափանամիջոցի հարցի քննարկումը։ Միայն ձեր դիրքորոշումը։ Լավ, այդ մասով դատարանը արձանագրելով, որ ըստ էության և մեղադրյալը և վերջինիս պաշտպանները հայտնեցին, որ խափանամիջոցի հարցի քննարկման համատեքստում նաև վկայակոչվելու են Արամ Քոչարյանի առողջական վիճակի վերաբերյալ փաստական տվյալներ, այսինքն բժշկական գաղտնիք հանդիսացող տեղեկատվություն, որը օրենքով պահպանվող գաղտնիք է, և դատարանը նշված միջնորդությունը հաշվի առնելով գտնում է, որ անձի անձնական տվյալների պաշտպանությունը ապահովելու նկատառումներից ելնելով ներկայացված միջնորդությունը ենթակա է բավարարման և խափանամիջոցի հարցը քննարկումը դատարանը կիրականացնի դռնփակ ռեժիմով։ Խնդրեմ վարույթի մասնակից չհանդիսացող անձին դատական նիստերի դահլիճ երեքին։